Որտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես տրանսպորտի և կապի նախարարը Լոռու մարզում ծանոթացել է M6 միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքներին, նա հիմնականում գոհունակությամբ է խոսել աշխատանքներից, բայց նրա աչքից չեն վրիպել նաև խնդիրները։ Ինչ հանձնարարականներ է տվել նախարարը, պարզել է Վաչե Մատինյանը։ Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման M6 միջպետական ավտոճանապարհի Վանաձոր Ալավերդի հատվածի լայնածավալ հիմնանորոգումը շարունակվում է։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը այցելել է նշված ճանապարհահատված շինարական աշխատանքների որակին և ընթացքին հետևելու։ Ճանապարհի վերականգնման և բարեկարգման ծրագիրը մեկնարկել է անցած տարվա սեպտեմբերին։ Վանաձոր Ալավերդի հատվածը սպասարկում են միանգամից 3 կազմակերպություն։ Շինաշխատանքների ընթացքում ամբողջությամբ ավարտվել է կամուրջներից մեկի կառուցումը, ավարտվել է նաև 3 թունելներից 2-րդի հիմնանորոգումը, որը տարիներ շարունակ վտանգավոր և դժվարանցանելի է եղել երթևեկության համար։ Այստեղ հատակն իջեցնելու եղանակով թունելի բարձրությունն ավելացվել է 2 մետրով, համապատասխանեցվելով ճանապարհաշինական ընդունված նորմերին։ Այն նաև լայնացվել է, հիմնովին վերանորոգվել են պատերն ու առաստաղը, մնացել է միայն լուսավորության հարցը, լիովին բարեկարգվել է նաև 3-րդ թունելը։ Նախարարը ծանոթանալով աշխատանքներին նշեց, որ այստեղ անհրաժեշտ են բարեկարգման լրացուցիչ աշխատանքներ, որոնք կքննարկվեն ընթացիկ աշխատանքներին զուգահեռ։ Վանաձորի ձեկող ճանապարհի առաջին հատվածում այս պահին ասֆալտապատման աշխատանքները ձգձգվում են, ենթակառուցվածքները վերամոնտաժելու պատճառով։ Ուշացնում են ՀԵԿ, ինչպես նաև ջրատար նոր խողովակները տեղադրող և հները ապամոնտաժող աշխատանքները։ Նախարարը պահանջեց հստակ վերջնաժամկետ և հանձնարարեց, որ բոլոր 5 խողովակները ապամոնտաժեն և նորերը տեղադրեն մինչև օգոստոսի 15-ը։ Հակառակ դեպքում կկիրառվեն տուժեր, այդ թվում նաև պայմանագրի վերանայում։ Օգոստոսի 15-ին, որ վերջացնում են, ինչքան ժամանակում եք խտացում անում։ Օգոստոսի 15-ին վերջացնում ենք, խոստանում ենք, մենք էլ ավարտենք։ Ճանապարհի որոշ հատվածներում առկա է նաև սեփականաշնորված հողատարածքների իրացնելու խնդիր։ Նախարարին ներկայացվեց կատարված աշխատանքները, ճանապարհի լայնացումը, կառուցված հենապատերը, կտրուկ վայրեջք վերելքների մեղմացումները։ Վահան Մարտիրոսյանը ընդհանուր առմամբ շինարարության ընթացքն ու որակը գոհացուցիչ գնահատեց, չնայած դրան բոլոր 3 կազմակերպություններին հանձնարարեց խստագույնս հետևել պայմանագրով նախատեսված ժամանակացույցին, միաժամանակ պահպանելով որակի պահանջները և հաշվի առնել նաև բնապահպանական նորմերը։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, տեղեկացնենք, որ հուլիսի 29-ին կառավարության ղեկավարի հանձնարարականի համաձայն հանրապետությունում տեղի է ունենալու համապետական երկրորդ շաբաթօրյակը, Լոռու մարզը անմասն չի մնա։ Լոռու մարզ պետ Արթուր Նալբանդյանը հերթական խորհրդակցությունն է անցկացրել, տվել մի շարք հանձնարարականներ։ Անահիտ Կարապետյանն է մանրամասնում։ Խորհրդակցության ներկային համայնքների ղեկավարները, ովքեր մարզպետին զեկուցում են, որ շաբաթօրյակին նախապատրաստական աշխատանքներն են իրականացվում, ծրագրերն էլ կազմված են, աշխատանքների պատշաճ կազմակերպման լուրջ խնդիրներ չկան։ Նրանք դժգոհություն են հայտնում մաքրվող տարածքների կրկնակի աղտոտումից, առաջարկելով ոստիկանության հետ համատեղ տուգանքի առավել խիստ մեխանիզմներ կիրառել։ Ես պատասխանատու եմ այդ տարածքի համար անընդհատ։ Ես նա սուպրեսում էլի կեղտոտվել է հարուստ։ Հա, հա, խանաթա կեղտոտվում է, որով տարածքներ։ Դե լավ չի լինի։ Այստեղ մի քիչ շատ ու քչի հարցնում։ Ուրեմն ամենակարևոր հարցը նա չի, որ մենք մաքրենք, պետք է չկեղտոտվի։ Մենք դրա համար մենք շատ անգամ խոսացինք, որ բերեք հեռուստատեսությունով, ժողովրդին ագիտացիա ենք անել, որ նորը մենք այնտեղ ռոլիկներ կան, արտասահման ինտերնետներ եմ գծել, ռոլիկներ կա, որ ոնց են ասեմ, հա ինչ-որ բաներ կա, դրանցով պետք է անենք, մաքրելով մենք սրա հարցը չենք կարողանալ լուծել, միանշանակ։ Մարզի ղեկավարն էլ առաջարկում է տեսախցիկներ տեղադրել այն վայրերում, որտեղ պարբերաբար վերահսկողություն իրականացնել հնարավոր չի լինում։ Համայնքների ղեկավարները ներկայացում են նաև տնտեսվարողի հետ աղբահանության պայմանագրերի կնքման արդյունքները, նշում, որ այս ուղղությամբ զգալի աշխատանքներ են կատարվել։ Կնքված պայմանագրերի թիվն էլ աստիճանաբար ավելանում է, թեև դեռ անելիքները շատ են։ Բացի այդ, պետք է կարողանանք մենք հստակ ունենալ քարտեզագրված տարածքները, որպեսզի հասկանանք, որ կառույցը, որ տարածքի համար պատասխանատվություն կրում։ Ես ձեզ պետք է խնդրեմ լղոզված պատասխանատվություն որևէ մի կառույց չկրի, որ հետո իրար վրա չգցեն, բայց տարածքը մի մասը մեր է, չէ՞, բայց տարածքը չգիտեինք, որ այս տարածքը մեզ համար է, մենք ենք դրա պատասխանատուն։ Դրա համար պետք չի լղոզված պատասխանատվություն կրել։ Կա կոնկրետ կազմակերպություն, կոնկրետ տարածք, վարչական տարածքը բաժանում ենք ըստ տարածքների և ըստ այդը պատասխանատվությունը դնում ենք կազմակերպությունների վրա։ Հստակ, կոնկրետ։
Իսկ դուգանքի պրակտիկան արդեն կա ոստիկանության լորում արզային վարջությունն է հայտնում ճանապարհային ոստիկանության կողմից ընթացիկ աշխատանքներ են իրականացվում ապօրինի աղբաթապության դեպքերի կանխելու ուղղությամբ։ Մարզի ղեկավարը հանձնարարեց հստակեցնել, թե շաբաթօրյակին որքան տեխնիկա ու որքան մարդկային ռեսուրս է ներգրավվելու։ Մարզպետը հանձնարարեց նաև, որ լուրջ ուշադրություն պետք է դարձնել պատմամշակութային տարածքների շրջակայքի մաքրման ու հետագա պահպանության խնդիրներին։ Եթե կարիք կա, ես վստահ եմ, մարզում գործող ցանկացած հեռուստաընկերություն յուրաքանչյուր համայնքի հետ կարա այդ ամենը լուսաբանել, որովհետև իրենք էլ մեզանից ոչ պակաս են շահագրգռված մեր մարզի ու համայնքների մարդկության մասին։ Յուրաքանչյուր ճիշտ լուսաբանում կարա շատ ավելի ազդեցիկ լինի, քան 10-20 անգամ անցկացված շաբաթը։ Խորհրդակցությունը մարզպետը հորդոր ցանկությամբ ավարտեց, յուրաքանչյուրը պետք է պատասխանատվություն կրի իր բակի, քաղաքի, մարզի ու երկրի համար։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան։ Թողարկման այս հատվածում օրվա մշակութային լուրը տեղափոխվում ենք Վանաձորի երկրորդ մշակույթի տուն։ А вот и кировакан, а вот и хушарзан, идем камац, камац, и наконец димац. Մարզկենտրոնի դիմաց թաղամասի բնակիչների խնդրանքով երկրորդ մշակույթի տունը կազմակերպել է բնակիչների հետ հանդիպում սիրված դերասաններ Արթուր Հակոբյանի և Մարգարիտա Խաչատյանի հետ։ Վերջինս Վանաձորում նման այցով առաջին անգամ են, և ըստ նրան սալավ հնարավորությունը շփվելու, կիսվելու և մի լավ ուրախանալու իրենց հանդիսատեսի հետ։ Պարտադիր է հանդիսատեսի հետ հանդիպումը, ես շատ մեծ ուրախությամբ եմ եկել Վանաձոր, որտեվ վանաձորցիներին շատ սիրում եմ։ Թե չշփվենք, ապա ինչ անենք, եթե չշփվենք։ Հեռուստացույցը, ռադիոն, հա, մամուլը խոսում են մեր մասին եւ այլ, բայց առերես կենթանի շփումը կարծում եմ հենց մեր մասնագիտության ամենակարևոր կետերից է։ Արդեն ավանդույթ դարձած հանդիպում միջոցառումները նպատակ ունեն թաղամասի բնակիչներին ավելի ներգրավել մշակութային կյանքին եւ հետաքրքիր դարձնել նրանց ամառային առօրյան։ Բազմիցս մեզ մոտ գալիս են եւ խնդրում են, որ միջոցառումներ կազմակերպենք, հանդիպումներ կազմակերպենք դրսից հրավիրված դերասանների հետ, այս անգամ ցանկացան հանդիպել Արթուր Հակոբյանի հետ, նշելով, որ չենք կարողանում գումարի պատճառով գնալ ինչ-որ ներկայացումները դիտելու, ցանկալի է, եթե հնարավոր լինի։ Հանդիպում սիրելի դերասանների հետ խորագիրը կրող միջոցառմանը մասնակցում էին թաղամասի բնակիչները, քաղաքապետանի ու մշակույթի տարբեր ոլորտների ներկայացուցիչներ։ Հանդիպման ընթացքում դերասանները պատմեցին հետաքրքիր դրվագներ իրենց կյանքից, հնչեցին անեկդոտներ և իհարկե հատերական բեմադրություն։ Դերասանները ցուցադրեցին Հայդնի Վարդանիկը և ընկեր Մարգոն բեմադրության մերօրյա տարբերակը, որը ներկայացնում է, թե ինչպես է դասավորվել նրանց կյանքը 30 տարի անց։ Վաչո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մեզ ինչ է։ Ձեր 300 տարվա թոշակ։ Շփատեք։ Նրանք ազնի փողեր են, նրանք մաքուր փողեր են։ Աշխարհի համար ու արդեն Պարուրովիչ, ձեր համար, ձեր խելար։ Պասվող եղանակի մասին վարկյաններ անց կխոսի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։Եղանակի տեսության աճակիցներն են Evadent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հուլիսի 29-ից օգոստոսի 2-ը Հանրապետությունում սպասվում է բարձր ջերմային ֆոն։ Երևանում, Արատյան դաշտում և Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է մինչև 38-39 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի միջին օրական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմալից 4-6 աստիճանով։ Օդի ջերմաստիճանը 30-ին և 31-ին կնվազի 1-2 արևելյան շրջաններում 2-3 աստիճանով։ Հուլիսի 29-ին լորո մարզում սպասվում է առանց տեղումների արևային եղանակ, առավելագույնը կգրանցվի մինչև 34 աստիճան տաքություն։ Խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 ընկած ժամանակահատվածում խուսափել արևակի ուղիղ ճառագայթներից։ Այժմ եղանակ ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 17-ից մինչև 29 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 22, ցերեկը 34 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 17-ից մինչև 32 աստիճան տաքություն։
Ստեփանավանում կգրանցվի գիշերը 18, ցերեկը 28 աստիճան տաքություն։ Վանաձորում հուլիսի 29-ին կդիտվի 21-ից մինչև 34 աստիճան տաքություն։ Երևանում կանխատեսվում է 25-ից մինչև 39 աստիճան տաքություն։ Բոլոր քաղաքներում, ինչպես նաև Երևանում, արևը չի զիջի իր դիրքերը։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը ներկայացրել է վիճակագրություն օգոստոս ամսվա համար վերջին 20 տարիների կտրվածքով։ Ամենաշոգ օգոստոսները դիտվել են 2000-2011-2015 թվականներին, երբ օդի ամսական միջին ջերմաստիճանը բարձր է եղել նորմայից 2-3 աստիճանով։ Իսկ ամենահով օգոստոս դիտվել է 2009 թվականին, երբ ամսական միջին ջերմաստիճանը ցածր է եղել նորմայից 2-3 աստիճանով։ Հանրապետության տարածքում օգոստոսին տեղումների քանակը միջինը կազմում է 34 մմ, այսինքն տարեկան տեղումների ընդամենը 5%-ը։ Մասնավորապես Լոռու մարզում այս տարի օգոստոսին օդի ամսական միջին ջերմաստիճանը սպասվում է 16-ից 19 աստիճան Ցելսիուս, որը 1 աստիճանով բարձր է ամսական միջին արժեքից։ Առանձին օրեր հնարավոր է օդի ջերմաստիճանի բարձրացում ցերեկը մինչև 30-34 աստիճան, ամսվա երկրորդ կեսին օդի ջերմաստիճանի նվազում, գիշերը մինչև 5-ից 9 աստիճան Ցելսիուս։ Հաջորդող օգոստոսները թող որ լինեն ջերմ, առանց տեղումների եւ արևային, եւ որ կարևորն է հանգստյան ամիսներ։ Ցտեսություն։